آره به که کفار باشه. آره به که کفار باشه. آره گالوس میگه. آره سیس. شاد باش. شاد باش. Ավել լավ է կենտրոնանանք մի բան անենք ավարտենք, հետո մնացածը։ Հիմա այս բանը, այս հողը, այս ամիջը փչացնելու։ Դրանք տուրիստ ծրագիրն է։ Դա դերակատարումն Յոտամիս հետո եկա, եթե հատակ չի, սա քանդված է, նորից նորոգման կարիք է, դրա համար, որ ասում ենք, այս անընդհատ ասում ենք, մենք մասնավոր հատված հետ կապված է, պետք է այս ծրագրերը մի քիչ սահմանափակենք, ասենք եղբայր դրեք համայնքի հետ սուբվենցիա անենք, միտեղ մի բան սարքենք դուրս գա, հասկանում եք, հիմա այսքան աղմուկ աղա, բայց այստեղ հիմա գործի արված ուղիղ կեսը, այն մյուս կեսը դեռ պետք է անենք։ Փողոցից մինչև այդ դիմացա ասված կանենք, նորմալ կգծանշենք, մեկ էլ ներսի դուրս կկապավենք, որ լինի լիարժեք դուրս։ Որը այնտեղ խոապտա։ Հա, հա, դե մի քիչ նաձա։ Ես բանի ադեմ եմ, եկա նա սկսել ոչ թե փոքր, դա չի դա։ Բայց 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 չի դ